Սիրո եւ ընկերության մասին պատմող ամենաբարի պատմության վրա հիմնված այս ստեղծագործությունը։ Մարդիկ արդեն ժամանակ չունեն որևէ բան իմանալու համար։ Նրանք հիմա իրերն էլ պատրաստի են գնում խանութներում, բայց չէ որ չկան այնպիսի խանութներ, որտեղ հնարավոր լինի բարեկամներ վաճառել, եւ հենց դրա համար էլ մարդիկ այլևս բարեկամներ չունեն։ Եթե ուզում ես բարեկամ ունենալ, ընտելացրու ինձ։ Փոքրիկ իշխանի այս խոսքերը ընդմիշտ բարեկամական ամուր կապով միացրեցին քանդակագործ նկարիչ Դավիթ Ավետիսյանին եւ հենց իրեն փոքրիկ իշխանին։ Այժմ արդեն դժվար է հասկանալ, Դավիթն է ընտելացրել փոքրիկ իշխանին, թե փոքրիկ իշխանն իր քանդակագործին։ Որպես միտք, որպես գաղափար բավական երկար ժամանակ մտածել էի այս ստեղծագործության մասին։ Ի վերջո սա հոգու արտացոլանք է եւ ոգեշնչման աղբյուր հանդիսացավ Էքսյուպերի այս տողերը։ Դու հավես պատասխանատու ես նրա համար, ում ընտելացրել ես։ Միայն սիրտն է սերատես, ամենակարևորը աչքով չես տեսնի, լինի դա տուն, աստղ կամ անապատ, դրանց ամենագեղեցիկն այն է, որ աչքով չես տեսնի։ Սեփական մտապատկերում ունեցած փոքրիկ իշխանի ամենագեղեցիկ տեսքը ուրիշ մարդկանց համար էլ տեսանելի դարձնելու գաղափարը հիմք հանդիսացավ, որ քանդակագործ Դավիթ Ավետիսյանը մտապատկերում եղած կերպարը քարին հանձնի և մարդկանց ծանոթացնի սեփական փոքրիկ իշխանի հետ։ Նախ փոքրիկ իշխանը պատկերացնել այս ձևով մերկ տեսքով, ավելի մաքուր մոդելով էս ամեն ինչին։ Ես հենց յուրովի փորձեցի մոդելը, որտեղ տարբեր երկրներում ունենք փոքրիկ իշխան քանդակը, և բոլորը գրեթե նույնն է։ Նույն ֆիգուրան, նույն ազելակերպը։ Փորձեցի մի քիչ շեղվել։ Նկարիչ քանդակագործ Դավիթ Ավետիսյանի քանդակի վերածված գաղափարներում գերիշխում է մարդը իր բոլոր դրսևորումներով։ Երիտասարդ արվեստագետն արդեն հասցրել է իր գործերը ցույց դնել տարբեր հարթակներում, թե հայրենիքում, թե արտերկրում։ Դեռ ուսանողական տարիներից երիտասարդ արվեստագետին հաջողվել է իր ստեղծագործություններով գրավել շատերին, տարբեր մրցույթներում արժանանալով լավագույնի կոչմանը։ Ավարտել եմ Երևանի Գեղարվեստի Պետական Ակադեմիան, Գեղանկարչության ֆակուլտետը։ Ունեցել եմ բազմաթիվ ցուցահանդեսներ Հայաստանի տարբեր մշակույթի կենտրոններում, Եվրոպայում Մոցարտի 250-ամյակին նվիրված ցուցահանդես եմ ունեցել Վիեննայում, Ռուսաստանում, այսինքն Real Art խմբի հետ համագործակցում ենք ցուցահանդեսներ ունենալով։ 2011-ին Դավիթը մասնակցել է նաև Կեմերովոյի մշակույթի նախարարության և ազգային ժողովի կողմից կազմակերպված ցուցահանդես մրցույթին, գրավելով պատվավոր առաջին հորիզոնականը։ Ապրելով իր քանդակների ու նկարների աշխարհում, Դավիթը երբեք չի մեկուսացել հասարակությունից։ Տարիներ շարունակ Տաշիրի հայ կաթողիկե եկեղեցուն գից գործող երիտասարդաց միության պատասխանատուն է, շուրջ 3 տասնյակ երիտասարդների հետ ծավալած սոցիալական եւ հասարակական գործունեությամբ նրանք իրենց լուրջ ներդրումն ունեն Տաշիրի հասարակական կյանքում։ Հարազատ քաղաքում սիրված ու ընդունված լինելու փաստը էլ ավելի ամրապնդվեց օրերս, երբ քաղաքի օրվա տոնակատարության ժամանակ Դավիթը պարգևատրվեց իր քաղաքում ծավալած արգասապեր գործունեության համար։ Նկարիչ քանդակագործ Դավիթ Ավետիսյանի Տաշիր քաղաքին քանդակագործական աշխատանք նվիրելու կապակցությամբ։